Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք Համահայկական գրողների միության նախագահ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման խորհրդի անդամ Աբգար Ափինյանը։ Շնորհակալություն պարոն Ափինյան մեր հյուրերի չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Ափինյան, եղեք Տիգրանա շենում, պատմեք, ինչ տպավորություններով եք այնտեղ։ Այդպես այցելությունը մի փոքր նախապատմություն ունի, բանն այն է, որ իբրև մտավորական ես շատ մտահոգված եմ այն ամենով, ինչ կատարվում է այսօր Հայաստանում։ Գիտեք, այն տպավորությունը ունեմ, որ մեր հանրության, հասարակության ու առհասարակ ժողովրդի հոգու հարցերով զբաղվող չկա։ Մի տեսակ մենակ ենք թողել մեր խեղճ տանջված հայ ժողովրդին, ավելին պիտի ասեմ, մի տեսակ ոչ որ կազմակերպված մեդիա-տեռոր իրականացվի ժողովրդի դեմ։ Անընդհատ վատ լուրեր, անընդհատ վատ տեղեկություններ և շատ հաճախ, երբ պարբերաբար հետևում ես այդ լրահոսին, ուզում ես գլուխդ առնես ու փախչես այստեղից, որովհետև այդպես երկիր պահել չի կարելի, պետք է վերահսկենք մենք այս իրավիճակը, հատկապես դժգոհություն ունեմ քաղաքական գործիչներից, որովհետև մինչև հիմա մեր հանրությունը չի պարզել, թե ինչ է քաղաքականությունը։ Այսօր այդ մասին փոքր զրույց կունենանք անպայման, ես ինձ հետ բերել եմ ակադեմիկոս Հրաչիկ Սիմոնյանի արժեքավոր հատորներից մեկը, որ հենց այդ խնդրին է վերաբերում, իսկ հիմա պարզապես ասեմ հետևյալը, որ պետք է այսօր ուշ տանք պատերազմից հետո վիրավոր մեր ժողովրդին և անընդհատ վատը խոսել, անընդհատ տարածել, որ Արցախի 75%-ը հանձնեցինք, Հայաստանը հանձնեցինք, սահմանները տալիս ենք, անընդհատ մեր հեռուստաեթերում, մեր հանրային ընկալումների մեջ Ադրբեջանի ղեկավարներ, Թուրքիայի մանրամասնորեն ներկայացնում են այն վարկաբեճի ճարտահայտությունները, որ մեր երկրի թշնամին ուղղում է մեզ։ Սա շատ սխալ իրավիճակ է, որը ավելի շեշտված ընդգծվում էր Տիգրանաշենի հարցում։ Գիտեք, որ Տիգրանաշենը բուն հայկական բնակավայր է, միշտ եղել է Հայաստանի կազմում իհնուց անտի, սակայն ադրբեջանցիները, ուր որ նայել են, դա համարել են իրենցի, հիմա հակում ունեն, հավակնություն ունեն այդ տարածքի հանդեպ, բայց ոչինչ չի նշանակում։ Այդ է պատճառը, այս պարտվողական տրամադրությունները տեսնելով հայկական հինավուրց քարքե բնակավայրի վերաբերմամբ, Համահայկական գրողների միությունը և հայ մտավորականների խորհուրդը որոշում կայացրեցին հատուկ այցելել Տիգրանաշեն նոր ոսկեդար մրցանակաբաշխության շրջանակներում։ Եվ այն, ինչ որ մենք տեսանք Տիգրանաշենում, շատ-շատ խորհրդանշական էր։ Մենք մտանք Տիգրանաշեն ու բոլորի հայացքի մեջ կարդում էինք տագնապ, կարդում էինք կասկած, որովհետև իրենք շատ լավ գիտեն, ինչ են խոսում մեր քաղաքական չաջերտավոր գործիչները։ Մենք գնացինք այնտեղ մարդկանց ուշ տալու, հավատ սրսկելու, վաղվա օրվա հանդեպ զորավոր մի ոչի ներարկելու մեր հայրենակիցներին, և դա մեզ հաջողվեց։ Ավելին ձեզ ասեմ, այնքան ոգևորություն առաջ բերեցինք մեր հայկական հինավուրց Տիգրանաշենում, որ ամբողջ հանրապետությունում, գիտեք, ամբողջ անցնող այս տարին մենք անցկացրել մարզելու, գյուղերից տուն չենք եկել, անընդհատ ճամփի վրա ենք։ Հաղթանակը տարավ հենց Տիգրանաշենը, լավագույն ելույթները ունեցել են Տիգրանաշենում, իսկ մի երիտասարդ աշակերտուհի, որը այժմ ուսանողուհի է Բրյուսելի լեզվաբանական համալսարանում, այնպիսի ելույթ ունեցավ, որ այնպիսի մակարդակ ունի Անահիտ Գրիգորյանի մասին է խոսքը, որ ցանկացած եվրոպական ու ամերիկյան համալսարան իր համար պատիվ կհամարեր նման ուսանողուհի ունենալ իր շարքերում։ Մենք մեր գործը կատարեցինք, ես երկար տարիներ գրական գործունեության մեջ եմ, բայց այն ինչ որ արեցինք Տիգրանաշենում, համարում եմ իմ գործունեության մի գեղեցիկ պսակը, որովհետև մինչև նոր տարի հավանաբար նորից գնանք Տիգրանաշեն, որովհետև արդեն այնպիսի բարեկամություն է առաջացել, ուժ կորով ենք միմյանց փոխանցում, իսկ այն, որ Տիգրանաշենը ճանաչվեց Հայաստանի լավագույն համայնք, դա վերաբերում էր այն մշակութային վիճակին, ոչեղեն այն վիճակին, որը կա այսօր Տիգրանաշենում։ Դա էր մեր այցելության նպատակը, և ես այս պահին կարող եմ ասել, որ իբրև մտավորական բավարարության մի զգացողություն իմ մեջ այսօր կա։ Ես հասկացա, որ այսպես պետք է աշխատենք, ոչ թե վատ լուրեր հղենք
դեպի հայ ժողովուրդը նրան առավել ուսահատեցնելով, այլ պիտի գործանենք եւ գործով փորձենք իրավիճակը շտկել։ Ասացիք պատլուրեր, ընդդիմությունը դուրս է գալիս, օրինակ հավաքի ցույցի եւ կիսատ է մնում այդ ամեն ինչը։ Ասես դա ինչով է պայմանավորված։ Ինչու մինչեւ վերջ չենք շարունակում ոչ մի բան։ Գիտեք ինչն է խնդիրը։ Այդ մասին եւ իրավունք թերթում եւ փաստ օրաթերթում ես արդեն ունեցել եմ արտահայտելու ձեր հաղորդումների ընթացքում էլ միշտ այդ խոսքը հնչել է, շատ հարցեր կան, որ պարզաբանված չեն։ Ես ուզում եմ մի դիրք ցուցադրել մեր հերոսադիտողի, Սերի բարեկամներ, ակադեմիկոս Հրաչիկ Սիմոնյանի աշխատությունն է, նվիրված է Թուրքիայի ազգային գաղափարաբանության և քաղաքականության 40 տարի առաջ է լույս տեսել այդ գիրքը, իր բազում արժանիքների թվում ունի մի շատ կարևոր առանձնահատկություն, ցույց է տալիս, թե մեր թշնամի պետությունը ինչպես է վարվում, ինչպես է աշխատում։ Հասարակության մեջ իրենց ազգային մտավորականության ջանքերում ինչ-որ գաղափարներ են խմորվում, քաղաքական գործիչները այդ գաղափարները կյանքի են կոչում։ Ահա սա է քաղաքականությունը։ Մեզանում քաղաքականությունը ընկալում է իբրև խոսելու հնարավորություն։ Երևի մարդիկ երկար ժամանակ չեն խոսել, հիմա մտնում են քաղաքականություն, անվերջ խոսեն ու ուշադրություն չեն դարձնում այն հանգամանքի, որ գյուղերում արդեն իրենց սկսել են կոչել զավզակներ, չի կարելի այդպես ապրել։ Ես հարգանք ունեմ, միշտ եմ ասել, բոլոր կուսակցությունների հանդեպ, բոլոր մեր ազգային գործիչների հանդեպ, բայց քաղաքականությունը գործի արվեստ է նախ եւ առաջ։ Գործի արվեստ է, պատկերացեք Գարեգին ներդեղը Զանգեզուրը ազատագրելու, Զանգեզուրը պահելու, պահպանելու փոխարեն հոդվածներ գրելու ելույթներ ունենալ։ Դա աննարին մի բան է։ Կամ Զորավար Անդրանիկին պատկերացրեք, որ Խալիլ Փաշային մորթել ու սատկացնելու փոխարեն հանկարծ ինչ-որ նստացույց աներ Անդրանիկը թուրք այդ ոչրագործի դեմ։ Այդպես չի լինում։ Քաղաքականություն նորից են կրկնում, գործի արվեստ է։ Եվ այդ է պատճառը, որ պիտի իսկապես մի հատ վերջակետ դնենք այս աղետալի ընթացքի, որ այսօր Հայաստանում կատարվում է, իսկ թե ինչ կարելի է անել, մեր մտավորականությունը այդ մասին միշտ խոսել է, թե ինչ կարելի է անել։ Զորքի դեմ հանում ենք զորք, կազմակերպված բանակի դեմ կազմակերպված բանակ, ոչ թե հրետորություն, ոչ թե ճառախոսություն, ոչ թե անհետևանք դատողություններ, եւ արդյունքը ոչինչ է։ Նաեւ մի բան կա, որ հենց ես այդ զրույցներում շատ հաճախ եմ ես շեշտել, մենք ունենք այսօր շատ լավ մտավորականություն եւ միշտ ենք ունեցել 1915 թվականին, եթե հայ քաղաքական գործիչները ականջ դնեին Գրիգոր Զոհրաբի հորդորներին, եթե մեր քաղաքական գործիչները, կուսակցական մարդիկ լսեին, ինչ խորհուրդ է տալիս Հովհաննես Թումանյանը, եղեռնը չէր լինի։ Եվ այսօր էլ այս ծանր վիճակին մենք հասանք այն պատճառով, որ քաղաքական, կուսակցական գործիչները բացարձակապես տեղյակ չեն, թե ինչ են ասում հայ մտավորականները։ Ես պատերազմից առաջ իմ պատմվածքներից մեկում կորած երկիրը գրվել է պատերազմից առաջ, ամեն ինչ ասել եմ, թե ինչ պիտի լինի պատերազմի ժամանակ ու պատերազմից հետո, ու ոչ միայն ես, բոլոր մեր լավ մտավորականները իրենց նախազգուշացումները արել են, պետք է պարզապես լսել, թե ինչ է ասում հայ մտավորականությունը։ Ես նորից եմ կրկնում, անցած տարիներին ամեն շատ քննադատվել են մտավորականները, ուր են մտավորականները, ինչու դուրս չեն գալիս, ինչու այս չեն անում, մտավորականությունը ամեն ինչ անում է իրենից կախված։ Նորից եմ կրկնում, եթե խոսքը մասնավորենք համահայկական գրողների միությանը եւ հայ մտավորականների խորհրդին, ամբողջ տարին ջուղերից դուրս չեն եկել, բոլոր մարզերում եղել են, հարյուրավոր պատասխաններ են լսել, դժվար ճամփորդություններ, գիտեք Հայաստանի ճանապարհների վիճակը, բայց մենք կարողացանք մեր գործը կատարել։ Ես շատ կուզեի, որ այս աշխատակերպը հասկացվի, ընկալվի եւ մեր հասարակության մեջ փոփոխություններ լինեն, թե չէ միկրոֆոնը առնել եւ խոսել մի ժամ, 10 ժամ, 200 ժամ, դա քաղաքական գործունեություն չի։ Մեր դժգոհությունը հենց դրանից է, գործի պակաս կա ակնհայտորեն։ Իսկ թե գործը ինչ ճանապարհով պիտի առաջ շարժել, ինչպես պիտի անել, ինչպես պիտի Հայաստանի իրավիճակը փոխել, որովհետեւ այսպես ապրել չի կարելի, այն վիճակը, որ մենք ստեղծել ենք հանրապետությունում, անտանելի է։ Ես շատ-շատ մտավորականների գիտեմ, որ այս օրերին մահացան, ուղղակի չդիմացան այն սարսկալի հոգեվիճակին, որ Հայաստանում տիրում է, ինչքան պիտի շարունակենք այս վիճակը։ Ես կողմ չեմ թշնամանքին, ես լինելով գրական մարդ, մտավորական մարդ, ես միշտ
համոզված եմ, որ շատ հարցեր կարելի է նորմալ ճանապարհով, քաղաքականությունը հենց ինչ է, քաղաքականությունը պատերազմը չի, քաղաքականությունը իրար վիրավորել չի, քաղաքականությունը հարցի լուծումը կան չէ, ելքեր, անպայման կան ելքեր, այդ ելքերը պիտի գտնել եւ այդ ճանապարհով Հայաստանը դուրս բերել այդ ծանր վիճակից եւ իմ մտավորական ընկերները ուղղակի խելագարված վիճակի մեջ են, ամեն օր մարդիկ արթնանում են մի սարսափելի լուրի սպասումով։ Ո՞նց կարելի էսպես շարունակել, չի կարելի։ Երբ երկիրը վտանգի տակ է, ճիշտ եք համարում հերոսներին ձերբակալելը, կալանավորելը։ Գիտեք, անշուշտ այստեղ երկու կարծիք լինել չի կարող, որովհետև հատկապես եթե խոսքը դնում է Սյունիքի մեր հերոսներին, ես նրանցից շատերին ճանաչում եմ, առիթ եմ ունեցել շփվելու Արուշ Արուշանյանի հետ, հիանալի մարդիկ, հայրենասեր մարդիկ, ընդ որում առանց խոսք ասելու, առանց իրենց գովազդելու, առանց ռեկլամելու, այնքան շատ բան են արել հայրենիքին։ Եվ Աշոտ Երկաթին էլ համար, որ նրանք արժանի են միայն հիացմունքի ու պարծանչի ու մեր հոգատարության ու համազգային սիրո, շատ մեր իրավաբանական, դատաիրավական համակարգի մեծագույն հանցանքները, ես ասում եմ, ձեռք բարձրացնել հերոսի վրա։ Սա գիտեք, դատարանի վճիռ չի, սա նշանակում է պարզապես կացինը բարձրացնես քո հերոսի վրա։ Եթե դու կացնահարում ես քո հերոսին, եթե դու այսպես վիրավորում ես քո հերոսին, երբ լավագույն Հայաստանի լավագույն քաղաքապետը բանտից պիտի, կալանավայրից պիտի մասնակցի ընտրության, այս ամիջը միայն մի բան է նշանակում, որ դու կացինը, յաթաղանը բարձրացրել ես քո ազգային հերոսի վրա, սա չի կարելի։ Բայց ես նաև ուրիշ մի բան էլ կուզեի ասել, դա այն է, որ մեր քաղաքական գործիչները այս հարցը վաղուց կարող էին լուծած լինել, միկրոֆոնը առնել եւ իրենց դժգոհությունը արտահայտել բավարար չի։ Քաղաքական հազար ու մի միջոց կա, ես գիտնական եմ։ Եվ եթե դուք ինձ ասեք, պարոն Ափինյան, այս գրքի մասին կարծիք հայտեք, ես գիտեմ, ինչի՞ պիտի սկսել, ինչպես պիտի վերլուծել գիրքը, կամ գեղարվեստական գիրք է, ինձ ամեն օր տասնյակ գրքեր են ուղարկում, իմ կարծիքն են ուզում իմանալ ժամանակակից գրականության մասին, ես մասնագետ եմ, ես ունեմ բազմաթիվ մեթոդներ գիտական, անվրեպ, անսխալ կարծիք հայտնելու գեղարվեստական գրականության կամ արվեստի տեսակության վերաբերմամբ։ Նույնն է նաև քաղաքականությունը, հազար ու մի միջոց կա, հիմա էլ կա, որպեսզի այդ հերոսներին մենք ազատենք բանտից։ Այո, դատարանը անմարդկային է վարվել, եւ այս հանցանքը իրենց կեսագրության մեջ խոշոր ու սև տարերով գրվելու է այն դատավորի կենսագրության մեջ, ով այդ սրբապեղծ որոշումը կայացրել է։ Սա հարց է, բայց ես նաև իմ բողոք ունեմ մեր քաղաքական ուժերից, ովքեր այս հարցը վաղուց ամիսներ առաջ կարող էին լուծել ու չկարողացան լուծել։ Հավանաբար սերնդափոխություն է տեղի ունեցել, նոր մարդիկ են մտել քաղաքական ասպարեզ, ովքեր քաղաքականություն հասելով հասկանում են միկրոֆոն, այդպես չէ։ Գրական աշխարհում շնորհություններ կան։ Ասեմ, որ մեր պրոբլեմները չեն լուծվել եւ մեր պետության մշակութային քաղաքականությունը շարունակում է շատ լուրջ մտահոգությունների տեղիք տալ։ Կա մշակութային քաղաքականություն, բայց այդ մշակութային քաղաքականությունը ուղղված չէ մեր ազգային արժեքների պահպանմանը, սա շատ լուրջ պրոբլեմ է։ Մենք նոր չենք այս ոլորտում մշակույթի գրականության, ասեմ, որ մենք միշտ դժգոհել ենք մշակույթի նախարարություն, ես հիշում եմ 30 տարին անկախության եղել են դժգոհություններ, նույնիսկ գրողների միությունում ասում են, եկեք ոչ մեկին չքննադատենք, որտեղ ում որ քննադատում ենք, ասեմ, մի գրող վատ դիրք էր տպագրում, շատ անտաների վատ, տհաճ մի գործ էր հրապարակում, հաջորդ օրը տեսնում ենք հայտնվեց մշակույթի փոխնախարարի պաշտոնում, ու մենք որոշեցինք, եկեք ոչ մեկին մասին վատ բան չասենք, ում քննադատում էինք, ում մասին վատ բաներ էինք խոսում, անպայման պաշտոնի բարձրացում, հատուկ հետևում էին, որ ով է պիղծը, ով է թերություններով լին, որ նրան պաշտոնի բարձրացման, հիմա աղետալի է վիճակը։ Այդ խորհրդային միության քայքայում են 30-ամյակն է այսօր, ինչ տվեց այն քայքայությունը։ Սովետական տարիների մասին է խոսքը։ Ես մի մարդ եմ, եւ ոչ միայն, ես իմ ամբողջ սերունդը վայելել է Հայաստանի փառքի տարիները,
60, 70, 80-ական, 90-ական նաև թվականները, դրանք մեր փարթի տարիներն են, որովհետև սովորել եմ աշխարհի լավագույն բուհում, Երևանի պետական համալսարանում, ստացել եմ շատ լավ կրթություն, դարձել եմ լավ մասնագետ, ես տեսել եմ 4-րդ կուրսում էի եւ իսկ աչեցին դեկանատ, լավ էի սովորում, եւ դեկանը ինձ ասաց, քանի որ Ափինյան դու լավ ես սովորում, մենք քեզ աշխատանք ենք տալու, դու պետք է ասեք 5-րդ կուրս դեռ պիտի սովորեի, բայց արդեն 4-րդ կուրսից ես գիտեի, որ ես գնահատված եմ պետության կողմից, բացառիկ լավ երկիր ենք ունեցել մենք, բացառիկ լավ, եւ այդ ուժն էր, որ 90-ական թվականին մեզ տվեց հաղթանակ, Արցախյան հերոսամարտի առաջին հաղթանակը, որ մենք տոնեցինք արժանիորեն, դա սովետական Հայաստանի պտուղն է, դա սիրակել էր ուժեղ սերունդ, Խաչակորով տղաներ, ովքեր իսկապես արժանային հայ տղամարդ, զինվոր կոչել, ու պատահական չի, որ ֆիդայիների մի ամբողջ շար դուրս եկավ հենց այդ սովետական տղաների միջից. Ես սովետական Հայաստանի երկրպագուն եմ, ես սիրում եմ իմ հայրենիքը, ես սիրում եմ փարքի տարիները, սպորտի, գրականության, երաժշտության եւ բոլոր ասպարեզներում արքաներ տվեցին, ճապոնացիները ոտքի կանգնած էին լսում Արամ Խաչատրյանի հանճարեղ երաժշտությունը, որ մեկը ասեմ, մեզ շատ բան տվեց, եւ գիտեք մի, քանի որ զրույցը դուք ճիշտ հունով եք տանում, ձեզ շնորհակալ եմ այդ ազատ անկաշկանդ մտորոշ ստեղծելու համար, երբեմն լրագրողները այնպիսի հարցեր են տալիս, հատկապես հանրային հեռուստաընկերությունում է դա նկատում, որ ստիպված մտավորականը իր մի խոսքը պիտի ընդհատի, չկարողանա ավարտել իր խոսքը, որը ճիշտ չի պիտի թույլ տա, որ մարդը լիարժեքորեն արտահայտի իր դատողությունները, իր մտքերը. Ես պիտի ասեմ, որ այդ սովետական տարիները մեզ տվեցին ամենակարևորը, ուժը, մարդկային գիտակցության ուժը, լավ հայրենիք ունենալ ուժը, ու մենք հաղթեցինք. Սա է մեր ամենակարևոր ձեռքբերումը. Խորթային Հայաստանը մեր հպարտությունն է, շատերը նույնիսկ անվանում են այն ոսկե դար Հայաստանի համար, ես էլ այդ կարծիքին եմ, և ամփոփելով խոսքս պիտի ասեմ, մեր առաջին պրոբլեմը գիտեք որը եղավ անկախություն նվաճելուց հետո, փոխարենը կամ փոխանակ ստացված արժեքները ընդունելու, զարգացնելու ասացին ոչ սովետականին, մտածելով, որ դա սովետական, մենք սովետական չէր, դա պարզապես հայկական արժեքներ էին, որոնք մեր ժողովուրդը կերտել էր խորթային տարիներին, մերժվեց ամեն ինչ, ինչ որ մենք ձեռք էինք բերել, ինչ որ առումով սկսեցին զրոից, քանդել գործարանները, որ հետո չգիտեմ ինչ պիտի կառուցեն, ստացվեց, որ քանդեցին, ոչինչ չկառուցեցին, այս էր մեր խնդիրը, Հայաստանը գնաց սխալ ճանապարհով, մենք միշտ զգուշացրել ենք, եւ ի պատիվ հայ մտավորականության, նորից կովեմ իմ հայրենի մտավորականությանը, որը միշտ հայրենի հողին հավատարիմ է եղել, ահա մենք զգուշացնում ենք, որ չի կարելի սկսել զրոից, բայց այդ երևույթը եղավ, գործարանները քանդեցին, ժողովրդին մղեցին դեպի անապահով մի վիճակ, ու սա շատ սոսկալի հետևանք ունեցավ, այնինչ իրականում պետք էր ինչ անել, պետք է շարունակել այնտեղից, որտեղ ավարտել էր իր գոյությունը սովետական Հայաստանը. Հրաշալի արժեքներ էին ստեղծված գիտության, ակադեմիայի, մշակույթի ոլորտում, շատ լավ արժեքներ կային, շատ լուրջ արժեքներ կային. Եվ նաև մի բան ավելացնեմ, մենք նորդարականներս, ովքեր այն մտավորականները, գրողները, ովքեր նորդարամսագրի շուրջն էին համախմբվել 90-ական թվականներից, մենք ունեինք մեր ուսուցիչները, եւ մեր հաջողության այսօր նորդարականները ստեղծել են լավագույն գրական երկերը, լավագույն անկախության շրջանի լավագույն գործերը մենք ենք ստեղծել, ինչու, ինչի շնորհիվ, մենք շարունակեցինք մեր ուսուցիչներին, նոր դար գալիս էին Հրաչյա Հովանիսյանը, Մարո Արքարյանը, Աղասի Այվազյանը, բոլորը, Վահե Օշականը արտասահմանից եկել էր նոր դար, որ մեզ ղեկավարի, մեր ավակներն էին, եւ մենք իբրև աշակերտ 90-ական թվականներին, մենք երիտասարդ էինք քեզ նման տարիքին, եւ շատ լավ աշակերտ էինք, մենք վերցրեցինք Հրաչյա Հովանիսյանից, Մարո Մարքարյանից, Աղասի Այբազյանից, Վահագն Դավթյանից, Համո Սահինից այն լավագույնը, ինչ որ մեր վարպետները ստեղծել էին, իրենք օրհնեցին մեր ճանապարհ, եւ տեղից բնականոն առաջընթաց, այս այլ պիտի լիներ քաղաքականության մեջ, չեղավ,
Կարեն Դեմիրճյանի, Յակով Զարոբյանի, Գրիգոր Հարությունյանի ավանդույթները պիտի շարունակվեին, դրանք հերոսներ էին, Անտոն Քոչինյանի, նրանք մեծ Հայաստան էին կերտել, երբեք դուք տեսել, որ հայ քաղաքական գործիչներ մի հատ հետ նայեն, նայեն տեսնեն Անտոն Քոչինյանը ինչ է արել, Յակով Զարոբյանը, Գրիգոր Հարությունյանը, Կարեն Դեմիրճյանը ինչ են, երբեք դուք տեսել, չի եղել այդպիսի բան, միայն Վազգեն Սարգսյանը, դա զգաց, բայց ընդհանուր հասարակության մեջ դա տեղի չունեցավ եւ Հայաստանը կանգնեց զարգացման պրոբլեմի առջև։ Այսօր էլ առաջ է քաշում միութենական պետություն ստեղծելու գաղափարը, կան մարդիկ, որոնք դեմ են, կան մարդիկ, որոնք կողմ են։ Գիտեք, այստեղ ալի գրքին խոսում եմ մի ավանդական բարբելակեր, որը բնորոշ է տգետներին։ Գիտուն մարդը, դատելու ունակ մարդը, մտածում է, ինչ կարող ենք ստանալ եւ ինչ կարող ենք կորցնել։ Եթե Հայաստանը մտնելով միութենական պետության մեջ, պիտի կորցնի իր դեմքը, իր լեզուն, իր պետականության ատրիբուտներ, բնականաբար ոչ մի մտավորական կողմ չի լինի դրան։ Բայց չէ՞ որ միութենական հանրապետություն ստեղծելու կամ միության մեջ որևէ ձևաչափով մտնելու, որը դեռ հստակեցված չի, այդ մասին ոչ Ռուսաստանն է խոսել, ոչ մենք ենք խոսել, բայց ցանկություն կա, որին ես կողմ եմ, դրանք տալիս են բանակցություններ, ես անձնապես կողմ եմ այնպիսի միութենական կազմավորման, որտեղ Հայաստանը ունենա ամուր բանակ, իր սահմանները ամուր պաշտպանված լինեն, մենք ձեռք բերենք տնտեսության զարգացման համար լավ հնարավորություններ, ինչ որ այսօր մենք չունենք, գիտեք, ինչ ծանր վիճակի այսօր Հայաստանն է տնտեսական զարգացման առումով, եւ պահպանվեն մեր անկախության ատրիբուտները, սա շատ կարեւոր է, մենք կարողանանք դա անել։ Համոզված ձեզ ասում եմ, որ ոչ մի պետություն միութենական այդպիսի կազմավորման մեջ չի մտնելու, եթե նա պիտի լիարժեքորեն կորցնի իր անկախությունը, Բելոռուսիան էլ չի անելու։ Դուք չեք տեսնում ինչ հարաբերություններ կան Բելոռուսիայի եւ Ռուսաստանի հարաբերություններում։ Հայաստան շատ ազատորեն կարող է օգտվել շրջապատված սարսափելի ճշտամիներով։ Մեր հարևանների մասին ասում են հարևաններ, բայց նրանք հարևաններ չեն։ Թուրքիան, Ադրբեջանը մեր երթվյալ ճշտամիներն են։ Եվ ոչ թե պետք է հարց տալ Թուրքիա, դու իսկապես ցանկանում ես շարունակել ցեղասպանությունը, դու իսկապես ցանկանում ես ոչնչացնել հաշժողտին, լավ, ինչքան կարելի է չտեսնել այն ինչ որ իրական, իհարկե ցանկանում են, մեր ճշտամիներն են, ու մենք այս պահին բավականին դժվար կացության մեջ ենք, հետևաբար մեզ պետք է հնարավորություն ոչի կանգնելու, մենք այս նվաստ վիճակի մեջ կորցնելու ենք մեր ազգային, ես այսօր արդեն զգում եմ մեր հասարակություն իջնում է ամեն օր, մենք ուղղակի իջնում ենք, հոգեբանորեն նվաստանում ենք, վաղը մյուսը դուք հայ պիտի որոնեք ու պիտի չգտնեք Հայաստան, եթե այս անգումը շարունակվեց։ Մեր ժողովուրդը զարմանալի գեղեցիկ ժողովուրդ, մենք ոգու ժողովուրդ ենք, վերցրու հայից ոչին եւ նա կվելացվի անասունի։ Շահնուրն էր ասում, իմ սիրելի հանճարը, մեծ գրողը, դուն հայու լակոտ, ամենայն շուտը կվերացվիս անասունի, եթե օր մապրիս առանց վիշտի։ Վիշտ չի նշանակում տխրություն, վիշտ նշանակում է մեր ազգային պատմություն, չէ՞ որ մենք մեր անցյալին նայում ենք ու ինքը վիշտ է համակում մեզ, անասուն ես դառնալու, եթե օր մը իսկ ապրիս առանց վիշտի, զգուշացնում էր հայ հանճարը, մեզից այսօր խլում են մեր ոգին, եւ մենք ամեն օր ես դա տեսնում եմ, ամեն օր մեր հասարակությունը իջնում է, բայց իրավունք չունենք դա թույլ տալու, ես պայքարի մարդ եմ, ես չեմ հանձնվելու, եւ իմ հարազատներին, իմ 100 հազարավոր ուսանողներին ես ասում եմ, չենք հանձնվելու, չենք տրվելու այս ազգակործան ընթացքին, եւ պիտի պայքարենք Հայաստանը ոտի կանգնելու համար։ Ես կարծում եմ, որ միութենական այդ կազմավորումը, որի մասին խոսակցություններ կան, առայժմ խոսակցություններ են, մենք Ռուսաստանի կողմից չենք տեսել առաջարկ անգամ, բայց եթե դա լինի, մեր անկախությունը պահպանելով մենք պիտի գնանք ինտեգրացման անպայման, որովհետև Ռուսաստանը մեզ բարեկամ ժողովուրդ է, ես ինքը շատ սիրում եմ ռուսական մշակույթը, եւ մենք շատ լավ բարեկամներ ունենք Ռուսաստանում, չխզելով կապերը եվրոպական երկրների հետ, որովհետև մենք շատ բարեկամներ ունենք եւ Միացյալ Նահանգներում, եւ Եվրոպայում, բացարձակապես չխզելով, բայց մենք մեր դարավոր դաշնակցի հետ պիտի շարունակենք շատ լավ հարաբերություններ ունենալ։
Արդասար քաղաքականություն ինչ է նշանակում։ Թշնամիջ չստեղծենք։ Այս է քաղաքականությունը։ Թշնամիջ չստեղծենք։ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժումը լայնթափ է ստանում, բայց դրան զուգահեռ ուժեղանում են նաև հակառուսական գաղափարները եւ շատ սուր կետով շատ համաձայն եմ ձեզ հետ, Դա համարում եմ անների մի արարք, որը կատարվում է Հայաստանում։ Մենք դրանից ոչինչ չենք շահելու։ Ի դեպ ասեմ, որ հակառուսական տրամադրությունները նոր չեն Հայաստանում, դրանք կային նաև Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, այն ժամանակ։ Եվ բայց տեսանք ամեն ինչ պետք է շահել։ Արդյունքը այն էր, որ մենք հենց այն ժամանակ տարածքներ կորցրեցինք, եւ Շահումյանի կորուստը, Գեդաշենի կորուստը դրանով էին պայմանավորված, չի կարելի։ Նորից եմ կրկնում, ոչ որ ես գրականության մեջ դռները փակել եմ միջակցության արչեւ, այնպես էլ մենք քաղաքականության մեջ դռները պիտի փակենք ազգակործան գաղափարների արչեւ։ Քաղաքականություն չի նշանակում նոր թշնամի ստեղծել Հայաստանի համար։ Այսօր լսում եմ մարդկանց, եթե Աստված չանի, դրանք ունենան իշխանություն, մի շաբաթում Հայաստանը կկործանեն մինչև վերջ։ Մենք այսօր պիտի ձգտենք ունենալ լավ հավատարիմ բարեկամներ, դաշնակիցներ ու շատ շատերը։ Հայ ժողովրդի մեծությունը բոլորը գիտեն, սիրելի բարեկամ, միայն մենք ենք, որ այստեղ չեն գիտակցում։ Ամբողջ աշխարհը, Մեծ Բրիտանիան, Ամերիկան, Ռուսաստանը, բոլորը իրենց հայացքը հառել են մեր փոքրիկ, բայց իրականում աշխարհի ամենամեծ տերությանը։ Ես Հայաստանը համարում եմ աշխարհի ոգեղեն կենտրոնը, սա դրախտն է։ Եվ նորից ուզում եմ հիշեցնել մեր հերոսատեղների սիրելի բարեկամներ, միշտ հիշեք մի շատ կարևոր դրվակ համաշխարհային պատմությունից, ու նայեք աշխարհի ամենահին քարտեզը, քարե սալիկի վրա։ Այդտեղ նշված են ընդամենը 3 պետություններ՝ Ասորեստան, Բաբելոն և Արմենիա։ Եվ երբ որ դիտեք այդ պատկերը, երբ որ այդ երևույթը ձեր հոգու մեջ ամրագրեք, միշտ ասեք, ես քո ցավը տանեմ, Արմենիա, երբեք չեմ կճվենք։ Հիշենք, որ աշխարհի մեծագույն ժողովուրդն ենք մենք։ Ո՞ւր են մեր ժամանակակիցները, հնադարյան, ոչ մեկը չկա, Հայաստանը կա, սա պատահական բան չի։ Նորից եմ կրկնում, պիտի փոխվենք, վերափոխվենք հոգեպես։ Այս ընթացքը, ինչ որ այսօր Հայաստանում կատարում է, ես մերժում եմ, այս խաչն էլ քաշեցի, չեմ ընդունում, պիտի մեր քաղաքական գործիչները մտավորականների հետ շփվեն, լսեն, ճիշտ իմանան ու առաջ շարժվեն։ Մենք ժամանակ շատ չունենք։ Եթե այսպես շարունակենք, աղետը, էլ ավելի սարսափելի աղետը անխուսափելի է։ Ուրեմն դրան չհասնելու համար այսօր մենք լիակատար հիմքեր ունենք Հայաստանը փրկելու, Հայաստանը ոչի կանգնեցնելու։ Ես լավատես եմ, թող հորետես լինեն անգործունյա մարդիկ։ Մենք լավատեսներ ենք, մենք գիտենք, որ Հայաստանը ոչի է կանգնելու, որտեղ նոր սերունդ է գալիս։ Ես անթադ իմ հայացքը հառում եմ երիտասարդներին, որտեվ ավելի քան 4 տասնամյակ դասախոսական աշխատանք եւ այդ մեծ սերը, որ ունեցել եմ երիտասարդ սերնդի հանդեպ, այսօր կրկնապատիկ ուժեղ է։ Ես հավատում եմ առաջին ուսանողներին, հիմա նաեւ դպրոցականներին, որտեղ իրենց հետ եմ շփվում։ Ահա այս ուժեղ ներուժով մենք պիտի ոչի կանգնենք ու պիտի Հայաստանը տանենք դեպի իրեն արժանի ճանապարհ։ Աշխարհի լավագույն ազգը, աշխարհի լավագույն ժողովուրդը իր արժանավոր տեղը պիտի գտնի համաշխարհային այդ մեծ համաժողովի մեջ։ Ազգերը հավաքվել են ժողովի, եւ այդ ժողովի մեջ հավատացնում եմ ձեզ, բոլորի հայացքը ուղղված է լինել մեզ հայերիս, անպայման մեզ է ուղղված լինել, որովհետեւ իրեն գիտեն սա ինչ է, սուրբ է այս հողը, այստեղ է Աստված խոսել, սուրբ է մեր Արարատ լեռը, ամբողջ աշխարհի ճակատագիրը կախված է Հայաստանից։ Ուրեմն ուշադրություն մեր ամեն հողի վրա, եւ ամենից կարևորը, սիրելի բարեկամներ, եթե կսեմ մի պարզ բանի, սիրեք մեր հողը, ամեն քարը սիրենք, որտեւ Հայաստանում հողի վրա ընկած քարը, որ դուք տեսնում եք, սուրբ է այդ քարը, ուրիշտեղ սուրբ չի, այստեղ սուրբ է, որտեւ այստեղ նոր նահապետն է քայլել այս հողի վրա, այստեղ է մարդկության ծնունդը։ Ահա սա իմ տեսակետը։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։